սուրճի կավատինային կամ սուրճի կավատը գաղթար։ Դարձյալ սովորություն ման է, որ հագարակ որ գիտենք սխալ է և պետք է զգուշլանք, բայց գնայինք։ Եվ արդյոք սխալ է սուրճի կավատինայելը, պատասխանը այո։ Ինչու համար, որովհետև վերջավորության գախարտական բոլոր գործերը և թիվային բոլոր արարքները տեղի ունենան կավատներու միջոցով, կավատներու նայելով, կավատը գարտալով։ Ուրեմն երբ որ դու սուրճի կավատը կգարտաս ամեղ կերպով կամ անդեղյակ առանց կիլության այդ կավատին մեջ են ինչ ուժ կրնաս հրավիրել, արդեն դու ինքդ կտնես սատանան կանչելու խոստումին մեջը, ըստ ուժ պետք է ըլլալ։ Որովհետև նայեցեք կավատը որ կփռնես և կսկսես հետաքրքրական մտքիդ պատկերացումները անել, և եթե երբեք աչքովդ կրնաս որոշ նաև քիծեր տեսնել սևին վրա, այսպես չուրով խոսած դեղը, որ չորցած է, ձևով մը պիտի նման ծնես և անպայման նմանության օրենքը գա հոգեպանությանը մեջը, որ քեզի երևույթի մը առջևը գտանի։ Ուրեմն վերջավորության այդ բոլոր երևակայությունը ինչի վրա հիմնված է? Սուդի վրա հիմնված է։ Եվ երբ որ դու սուդը կստեղծես, սուդը կհնարես, կնշանակե, որ դու սատանային կհաջողացնես, չարին գործագից կլաս։ Ձևով մը անցը և հավատքով մտիկ կնե այդ բոլորը, որ որ կգարտաս։ Անիկա գրնա մահմեդականը լալ, անիկա գրնա քրիստոնյան լալ, երբեք կապ չունի։ Կարևոր այդ սուդը, երբ որ կհնարես և հավատքով մեկը մտիկ կնե, կայթախության պատճառ կլա։ Եվ նաև լսած ենք երբեմն, որ անցեր կան, որ պաշտոնական կրեն այս բոլորը, և հատուկ գումարներ կքանցեն, որպեսի այդ կավատին մեջը ինչ որ կա, երբ որ գարտացվի, և իրենց նաև կյանքի հետ կապված ապակային բացահայտումները, երբ որ լա, կամ շուտով բադահայելեքներու մասին, անուկ կհավատան, երբեմն թերևս պախտով կգադարվի և երբեք չի գադարվիր, բայց այդ սուդերը որ գհնարվին և մարդիկը կհավատան այս բոլորի մեջը։ Ուրեմն, իմ թելադրությունս է, որ սուրճի կավատ գարտալը առաջ մենք գարտանք Աստվածաշունչ Մատյանը, մեզ մեկ քանի հոգիներ արաբոդյան երբ գարտնան Աստվածաշունչ Մատյանը գպանան և համարմը կգարտան։ Սուրբ գիրքը իր հին և նոր ուղտերով Աստուծո ցայնն է, Աստուծո պատգամն է։ Նայեցեք Աստվածաշունչ Մատյանին, եթե իսկապես կուզեք քիտնալ, եթե կուզենք մեր կյանքը քիտնալ, մեր ներկան մանավանդ, մեր ապագան, բայց մանավանդ մեր հավիտենական կյանքին մանրամասնությունները, Աստվածաշունչ Մատյանը մեզի կթերատրի։